Հենց նոր տեղի ունեցավ այս փլուզումը, սա Միասնիկյան պողոտան է, ես հենց անցնում էի շատ մոտիկից, ամենամոտ երկու մեքենաներն էին, մեկը այս էլեկտրոմոբիլն էր, մյուսը իմ առաջը կանգնած էլեկտրոմոբիլն էր։ Նու իմ մեքենային բան չի եղել, քարերը չեն խփել, բայց սա շատ վտանգավոր է եւ չգիտեմ, սա երևի արտակարգ իրավիճակների նախարարության իրավասության տակ է այս ամեն ինչը։ Խնդրում եմ այստեղ ուշադիր լինել, որովհետեւ սա չափազանց վտանգավոր է եւ կարող էր նաեւ մահացու ելք լինել, հաշվի առնելով այս ժայռաբեկորների մեծությունը։ Մոտորապես 1 րոպե առաջ սա տեղի ունեցավ, հիմա ցերեկվա ժամը քանիսն է հիմա ասեմ, մյուս մեկ 13:55-ին։